Բան չեմ հասկանում աշխարհի կարգից։ Օրենք են գրում, թղթեր մրոտում, կարգեր որոշում հեռու օրենքից։ Շահի պսակով լոկ թագադրվում։ Թագը փայլփլում ոչ մարդկանց օգտին։ Ձգտում են հասնել նրա կեղծ փառքին։ Հագուրդ են տալիս իրենց նենգ մտքին ու զմայլվում են, հա բեմադրվում։ Կարգն են քանդում արար աշխարհի, խարխլում հոգին բնության բարի։ Մաշում են հոգին անգամ քարերի, շահի մոլուցքով լոկ թագադրվում։ Շահամոլ միտքը չար ու չարերի պատմություն ունի հար ու դարերի։ Այդպես էլ նրանք չդարձան բարի։ Գահին են ձգտում ու թագադրվում։ Գահի պսակը կեղծ է, անօրեն, թե մարդու հոգին ուժգին տրորեն, ազնիվ չէ հասնեն, դառնան տնօրեն։ Մարդկանց կյանքն է բարդվում ու բարդվում։ Ո՞րն է օրենքը մարդկության համար, երբ օգուտ չկա, ցավ է անհամար։ Հարմար է իրենց, մարդկանց ոչ հարմար։ Ձգտում են գահին, լոկ թագադրվում։ Բան չեմ հասկանում աշխարհի կարգից։ Օրենք են գրում, թղթեր մրոտում, կարգեր որոշում հեռու օրենքից, շահի պսակով լոկ թագադրվում։ Խոցված հոգուն մի ցավեցրեք, ախր այն շատ փխրուն է։ Մի քիչ երկար դուք մտածեք, հույսը կորցրած տխրում է։ Որքան հեշտ է մարդուն կոտրել, փշրել հույսը անրջող։ Ինչ անհոգի պիտի լինել, հոգին փշրել լուսաշող։ Չհասկանալ դիմացինին, անարգելով գոհանալ։ Ունկ չդնել նրա խոսքին, հաղթող դերով հիանալ։ Իսկ հոգին այդ լուռ ու բարի, մտքերի խառն անհունում ջանք է թափում, որ ելք փնտրի հուսահատված իր հոգում։ Փշուրները հոգու զգույշ ժողվում, կտավ է դարձնում։ Հույս է մանում, վրձին դառնում, կյանքի տաղն է հյուսում։